Profesör Məğri Ümrəmə hangi istaminin ki? Xucab şıqa iravicak normalar jöğurt spalvaz zeyni yans gürzerov petakan himnarinlerinin aşıqatun martik gönmen yans aşıqatan ki galeyiz. De kani vor es iravicak nə antanur yerkürüm yeten şor harçırni amen iş patrasten amen iş el arvelu ya. Մենք մեր առողջական կյանքով ենք ապրում։ Մեր գործերով, մեր ճիրով, մեր աշխատանքով դեռ ապահով ենք զգում, մեզ թվում, կարծիքով մեր զինվորները, մեր պաշտպանության բանակը մեզ կպաշտպանի, մենք էլ իրենց թեոթիկուն կլինենք։ Մենք հավատում ենք հաղթանակին։ Եվ խուճապի չենք մատնվում, հանգիստ մեզ համար մեր առօրյայով ապրում ենք։ Յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր այգեպան իր գործերով մեր սահմանը հսկում են մեր պայմանագրային զինծառայողները, կամավորականները, մենք շատ հանգիստ ենք, հուսով ենք, ամուր կանգնած ենք մեր հողի վրա, Մեղրին Հայաստանի բանալինա, թե կանայք, թե տղամարդիկ, ամուր ատամներով կարող են պահեն Մեղրին, ոչ մեկ իրավունք չունի ներխուժի Մեղրի քաղաք, հաղթելու ենք, պայծառատես ենք, լավատես ենք, ամուր կանգնած ենք մեր տղաների կողքին, մեր զորքի կողքին։ Պետք է մեկ էլ գնանք, ես 73 տարեկան եմ, եթե եղավ, հա, եղավ, ուրեմն ես էլ եմ պատրաստ գնալու։ Մետր էլ ոչ մեկի չեք տալու, մենք բոլորս էլ պատրաստ ենք, ես ռուբեին, պետք է գնալու եք։ Իսկ քաղաքում մարդիկ շարունակում են նույն կերպ։ Բոլորը գործիրած, այգիները, ամեն ինչ նորմալ, հանգիստ, շատ նորմալ վիճակ է, դու արխայի մնա, շատ նորմալ ամեք էլ մի պատրաստ, բարո ու իշո մի բան է, հետել ասում, լապ արխայի մնա, ամեն ինչ չի պճանում, հավակում են։ Մեղրի ու կյանքը բնականով գնում է առաջ, ոնց եղելա նույն ձևել գնում է, ոս պաշտպանողը, ոս տնապաշտպանում, հողամասում աշխատողը, հողամասում աշխատում, աշխատանքի գործարանում գնացողը, գործարանում աշխատում, ամեն ինչ նորմալ է, ոչ մի պրոբլեմ այսօրվա դրությամբ Մեղրին չկա, կարող են բոլոր տեղում արխային մնա, Մեղրին շատ նորմալ է, այդքան բան։ Ոչ մի խուճապային տրամադրություն չկա, չի եղել, չի լինելու։